Երավ espes barekamner շնորհակվում է բարի լույս Արցախ ծրագիրը 102 եւ 3 հաճախականությամբ եւ արդեն ժամանակն է որովհետեւ մեր հարցազրույցի հատվածը սկսենք իսկ մեր հյուրը արդեն տաղավարում է Շիրով ուզում ու եմ ներկայցնել այն մարդուն ում հետ սկսում ենք այսօրվա առավոտը եւ մեր տաղավարումը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Շուշան Պետրոսյանը։ Բարի լույս։ Բարի լույս Շուշան, բարի լույս շնորհակություն մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակություն այդ ջերմության համար, այդ ճպիտի համար, որը Արցախի են ռադիոյս փոխանցում եք ամբողջ Արցախին։ Արցախում անհնար է այլ կերպ։ Գեցեք, ճնորակալենք։ Ես եմ ճնորակալ։ Շուշան դե սկսենք առավոտից, Ձեր առավոտներից ինչպես է սկսվում Ձեր առավոտը, բայց կոնկրետ Արցախյան առավոտը։ Դա կարևոր է, թե իմ առավոտը Արցախի հատկապես ո՞ր մելեկությունում է սկսվում։ Եթե դա Մարտակերտի մելեկությունում է, ապա դա սկսվում է ը հյրանոցում աշխատող անոցում աշխատող վարտիկին զանտալով որովհի վարտու վարտիկը վարտիկը ըհա վարտիկ կոփեմով հա գաժում եես սուրճը պատրաստել այստեղ դե հյրանոցում իծնում եմ սուրճ խմել ու եւ արդեն սկսում են գործերը այս ուղցան բանավորցյան պայծճրագրով այն ծրագրով հանդիպումներով եւ այլն եւ իհարկե միշտ բաժին ունեն իմ անկերները որոնց որ միշտ պիտի հանդիպեմ Զուլտավեկ դες եթերում ու եթերից դուրս նաև դիմել մեր Շուշան, որովհետև Շուշանը միշտ Արցախում է, նույնիսկ եթե ֆիզիկապես Արցախում չէ Երևանում կամ մեկ այլ երկրում Շուշան անընդհատ խոսում է Արցախի մասին, ապրում է Արցախով, է. Մանավանդ, Հետպատերազմյան շրջանում շատ դժվար է բոլորիս համար այսօր մի քիչ կցանկանայի որպեսի պատմեք Ձեր ներաշխարի զգացմունքների մասին ինչպես է ապրում Շուշանը Արցախը Արցախոտ Արցախահար ըհը ամեն ինչ ճապվում է արցախով նույնիսկ ընտրությունը մարդկանց ворքեր ովքեր իմ կողքին են ով արցախին մի քիչ է սիրում իսկ այդպես եդ չի լինում մարդ մի քիչ չի հղի չեն լինում մի քիչ լինում են կան հղի կամ չեն լինում հղի ուրեմն մի քիչ չեն սիրում ով մի քիչ է ինչ որ հարցի վերաբերում իմ կողքին լինել չի կարող որը մարդ մի քիչ չես սիրում, հայրենիքդ մի քիչ չես սիրում, հայրենիքիդ մասնիկն է արცხա, որին դարձյալ մի քիչ չես սիրում։ Ա, Ես չեմ ախենում կործնել այդ մի քիչ ավորներին։ Իրենք թող մտածեն։ Եվ դուք վստահաբար խոսում եք այդ ցիրո մասին, այդ ցերնեք փոխանցում բոլորին, որի համար մենք շնորհակալ ենք ձեզ։ Գիտե՞ք, ի՞նչ եմ խոսում այդ ցիրո մասին։ Պահանջում եմ որpիսի հասկանան թե ինչ է արცხա հասկանալ որ արցախը մեր արժանապատվությունն է դարեր շարունակ պետականություն եւ որովե հաղթանակ ճունեցած պետության համար 20-րդ դար ավարտել հաղթանակով եւ 21-րդ դար սկսել հաղթանակով խոսքս ապրիլյանի մասին է դա շատ մեծ բան է մեր նման փոքրիկ եւ ծիրախաբարված երկրի համար որովհետեւ մենք ոսկոր ենք կոկորտներին որովհետեւ մենք սրբազան հայրենիք ունենք արցախն էլ է սրբազան հող եւ իմ հայրենիքի մաստն է եւ բաբախոխ սիրտն է որը հիմա վիրավոր է եւ պետք է սպեղանել այդ սիրտը մեջ կպիտքե օքնենք որպեսի ուղի եւ շարնակենք նույն ոգով որովհետեւ ոգին չես կոտրում գուցե ֆիզիկապես ցավացնես խեղես աչքից zerkes ձեռքից zerkes ոտքից zerkes ոտքից zerkes բայց ոգին անկոտրում է հատկապես արցախցու Լեռնային Հայաստան ցու անկոտրումը Ա դուք նշեցիք, որ ստիպում եք, որ իրեն Արցախը, իսկ չէ, չստիպում եմ, որ ինքնահաստատ հասկանան։ Ահա։ Իրենք սիրում են, թե չէ, որովհետև դա չեն սիրում։ Իրենք Հայաստանում ապրելու ուղղակի իրավունք չունեն, տեղ չունեն։ Ուհ բարձը Արցախը այս օրերին կանչում է աշխարի բոլոր հայերին, հայրենիքի կողքին լինելու, ինչպես նշեցիք, դուք կարծես թե Արցախի այդ կանչը ավելի բարձր եք լսում եւ օրհասական պահին միշտ այստեղ եք։ Հետաքրքիր է այս անգամ ինչ առակելությամբ։ Առակելություն չի, ənկերոցս կորոսն է, մխիթարի ավշարան կորոսներ, որոնց բերեց Արցախ և անպայման դուք գտակ որ պետք է լինել հրաժեշտալ։ Միանշանակ, որովհետև այս սոցիի տանկը ինձ համար այնքան խորհրդանշական է։ Ու մոխոնել այ իմ համար խորհրդանշական լավ հայրդու հոր տան տիրոչ, երկրի տիրոչ։ Մարդ, որ ապրելա կյանքը հայրենիքին հոգis աստուն, պատիվը ինձ սկզբունքով ինքս ոмар շատ տանկ կա։ Իսկ մխիթարը իման տանկ անկերներիցა որ իրեն համար մի վարտյան չի մտածել, այսինքն արաբուտ 6-ին ճանապարհը մենք այն կերպ որ վտի mm -hmm. հասնեմ, հասնեմ իրեն հրարեր տալու, որ իթի արկես այդ ձվարա համակերպվել։ Ահա։ mm -hmm. Եվ այդ տանկը, որը կանգնած է հենց շուշի դարպասներին շատ մոտ, կարծում եմ այսօր նաև հստակ ասելիք ունի այն ժամանակավոր Ա, այսպես ասած տիրակալներին շուշի ովքեր ժամանակավոր երջանկություն են երևի թե վայելում շնորհակալություն եւս մեկ անգամ։ Դա վայելք երջանկություն չի, դա Իրենց համար է։ Ալիևի կապրիզն է, ողակի, որը մեր քթից ուզում է բերի մեր բոլոր հաղթանակների շաքարտները մայիսի 8-ի եւ 9-ի։ Որովհետեւ 30 տարի շարունակ այսպես երեսի իր ամեն մայիսի 8-ի եւ 9-ի նիկիա պտակը կերել է մետապտակները շարունակական են։ Հիմա մայիսի 8-ի ծեղով նոր ինչ որ օր կլինի, բայց մայիսի 8-ն էլ կա եւ դhraժարվել այդ փաստից, այդ պատմական ըհը օրվա այդ փառահեղ փաստից հhraժարվելը դավաճանության նման բան է։ Իսկ ինչի՞ ենք վախենում, որ մենք ունեցել ենք այդ հաղթանակը, բայց մենք այդ հաղթանակը ունեցել ենք։ Այն տանկը ոնց դեղը կա, տղերքը կը վկա։ Շուշվագոմարտակը կը վկա, որ ո՞րն է ասում։ Միան նշանակ, բայց այ անցած մայիսի 8-ին, 9-ին շատ այսպես ասած հակասական դարձիկներ կան եւ ժողովուրդը չգիտի այդ օրը իրեն ինչպես դրսեւորել։ Հարթանակած։ Միան, միայն հաղթանակած։ Եթե այդ պահը հաղթանակը եղել է, ի՞նչ մտածելու բանկ, ասում ի՞նչ մտածելու։ Հաղթանակից դուք որ կորցրել եք։ Այո։ Մհմ։ Ո՞ց էլ հաղթանակներին հաջորդում են պարտությունները, որոնց հաջորդում են հաղթանակները։ Ամերկերպվեք այդ մտքի հետ։ Առաջացած։ Իհարկե։ Եթե խոս գնա Չուշի մասին, մենք մեր հարցազրույցը։ Ինչ համար անընդունելի է Արցախցու վախորած լինել։ Այդ տեսա վախորած Արցախցի հասկացողությունը, ինչի համար խորտա։ Ես դա չգիտեմ ի՞նչ է։ Եվ շատ եմ տեսնում ավախ։ Ավախ շատ եմ տեսնում վախորածներ ձեզ եմ ուզում դիմել երբ որ ինչով է պայմանավորված։ Բանը մեկ լողարան հայելու առաջ կանգնում եք, մի հատ նայեք ձեր աչքերին, մի հատ նայեք ձեր սրտին, ինչ ազգում ձեր սիրտը եւ ինչ եք դուք անում վախից դրթված։ Սրտին լսեք, սիրտը չի խապում։ Ըստ ձեզ ինչով է պայմանավորված այդ վախը կամ ովքեր են այդ վախի պատճառը, կամ ինչ պետք է անել, որ այդ վախը չլինի ըստ ձեզ։ Ասացի, լսեք ձեր սրտին, ձեր սիրտը ձեզ չի խապի, դուք իսկական արցախցիներ եք վախը ցེད་դ որևէ առնչություն եւ կապ ունենալ չի կարող։ Դիշեք մի հատ ոնց mm -hmm. է ակնան առանց զենքի ազատագրել։ Դիշեք այդ մոն, եթե լա պատմական փաստ չէ։ Ահա։ Ոն դիշեք ոնց է դեր կանոնա որ բանակը չձևավորված ինչ տարածք ինչ կրիվներ եք տվել։ Պապական ժանգոտած զենքերը խալիների վրայից հանելով փայտերի վրա փայտի զենքեր ս археոլոգ ոնց է հartifactId հա� արդեն իսկ այն ժամանակապահով ադրբեջանական բանակի Այդ հիշեք արտնացրեք ձեր մեջի ջիղը, պատիվը, արժանապատվությունը եւ ազատվեք այդ ամոթալի վախից, ամոթա։ Ինչ վախ Շուշիից այդ երկին եմ ուզում անդրադառնալ, նայած Տեսահոլովակին Արցախի հանրային ռադիոն ունի նաև այդ հնարավորությունը, երաժշտության հետ միասին մենք մեր նաև այն մարդկանց ովքեր կդիտեն այդ Տեսահոլովակը եւս մեկ անգամ կծոցացան մեր այսօրվա հանդիպումից հետո որն է գլխավոր ասելիկը այդ երկի, այդ Տեսահոլովակի։ Որ մենք շուշին չենք մոռանում ոչ մի վարկյան եւ դեռ կանենք հարցանեկլերները als nacha das sozuna Yerevan pačar vor yes hamadzaynetsi yerkel ais yerker vorov etev ins hamar i skizbani voroshelei vor vorove yerk nevirvats Hadrutin, Shushin, Karvačarin chem yerkelu vorov etev yete yes yerkem yes mtsnakume piti hamagerpvem mets ergri mer karotnere ha Adanayi vogp uneink unenq Taroni dastavayeri tkhur yerker ha hamagerpvac kotoratsi het taratskneri gortsnelu het che yes chem hamagerpvem yev yes اسկսում կորեմ որոշել այի չերկել, բայց քանի որ շուշի երկում կար այդ նախադասությունը, իմացի իրենք էլ չենք մොරանում, դեր կանեն քարսանի քլերներում, ասացի ես երկում եմ այս երկը։ այդպես։ Ուիալքեցիկ։ Այո։ Նաև մենք տեսնում ենք, որ պատերազմը իր որոշակի ազդեցությունն է թողել ձեր դերաշտական գործունեությանը, որովհետև երկերը արդեն, այսպես ասած,

Երկերես հայրենիքի մասինն եւ հայամետն, ինձ որ ասում են դու ինչո՞մ եթե եսամետես, ես ես, թե նամետես, ասում են ես հայամետ եմ։ Գերագույն արժեքս հայրենիքն է։ Հայոց բանակն է գերագույն արժեքս, հայ առաքելական եկեղեցին է, հայ դ դպ, հայոց դպրոցն է գերագույն արժեքս։ Եվ քանի որ երկերես այդ այդ մասինը այդ, մասին այդ ճշմարտացի եւ ազնվագույն գերագույն արժեքի մասին է, որ մեկ բառով կոչվում է հայրենիք։ Ուրեմն երկերես կարիքը շատ եղան եւ պատերազմի ժամանակ բոլորը դարձալ դուրս եկան ջրի երես։ Երկել են միշտ հայրենիքի մասին, բայց այն ժամանակ երկում էին հայրենիքի մասին, հիմա երկում են հայրենիքի մասին։ Տարբերությունը դա է։ Ոսկին ոսկու տարբերությունը, դա միանգամից ջրերի զգացվում է։ Դե պատերազմից հետո ստեղծվեց անոնս Արցախը չհանձնվó։ Այո։ Պատերազմից հետո ստեղծվեց։ Որո՞նք է եղཔ་ էր երկը, իմ անկեր Արմենաշոցյանի գրված երկա։ Ստեղծվեց Բերբազուկի երկը Աշոտ Մինասյանին, որ բանտում էր գրի։ Երբ որ դատարանի ներքևում սպասում էինք, որ պիտի դուրս գար, մեկը ինձ ասավ, «Այ բալակո պատարով ցաղ գիշեր ջան, կներ», ասում ենք, «Ինչու Աշոտ ջան»։ Ասում է, որ որովհետև երկ ծնվեց գլխումս եւ հասկացավ, որ դա միայն դու պիտի կատարես։ Բերբազուկը շատ արդյական երկ է։ Ես անպայման երկը կթողնեմ Ձեր Զայնա Դարանոմ, որպեսզի դուք եթերտակ այդ երկը, որովհետև դա կարևոր երկ է հմմ, ցիդո։ Եթե ուստեղծվեց նաև շուշի։ Եվ կարծում եմ այդ շարքի շարունակությունը անպայման ունենալու։ Եկեք, կա եւս մի շուշի։ Եվս մեկ շուշի։ Այո, որը հենց հիմա արդեն ըստ պրոցեսի մեջ է։ Շատ լավ։ Մեր պատերազմը մշակութային ասպարեզմում, ասպարեզում այսօր մենք պետք է ավելի ակտիվ կազմակերպենք ու ավելի լուրջ քայլեր ձեռնարկենք, որովհետև Ադրբեջանը պետական մակարդակով այնպեսի քաղաքականություն է վարում, ոչ միայն երաշխտության, այլ մշակութային ժառանգության, ոչնյութական ժառանգության առումով, ցեփականանշնորելու եւ աշխարհին կամ ցեփական կամ աղբանական ներկայացնելու համար, ըստ ձեզ ինչպես դա դադարեցնել այս այդ մշակութային ցեղասպանությունը իրենց կողմից եւ ինչ կոնկրետ քայլեր մենք պետք է մշակութային գործիչները պետք է կոնկրետ ձեռնարկեն։ Մշակութային գործիչները պիտի բոլոր հնարավոր Եթե ճիշտն է, որ ինֆորմացիա է աղբյուրներով աղաղակեն։ Ահա։ Իսկ փաստը, բայց բացի մեզից, կառավարությունը պիտի անի այդ բանը։ Դա պետք է օֆիցիալ կառավարական մակարդակի հայտարարություններ լինեն։ Ես պայծառ շուշան դուք Ստեփանակերտում եք եւ Արարատյան գալիս էի օրինակ մեզ մոտ տաղավար կամ ուղղակի փողոցում քայլում եք ինչ-որ տրամադրություն եք տեսնում այսօր Արցախում։ Շատ ավելի լավ եւ առողջ քան Երևանում, ավաղ։ Ինչով է այն տարբերվում։ Այստեղ ավելի հագիստ է դուք կգնա՞տեք այդպես թե ոչ։ Հագիստ ասել չեմ կարող։ Այստեղ շատ ավելի սгайուն է կողնորոշվածությունը։ ըհը։ հակառակներ եմ տեսել, բայց եւ այնպես ժոպիտա դեմքիցս չի գնում, որովհետեւ ես Արցախում եմ։ Ես եկել եմ ընկերոջս հրաժեշտ տալու, ես եկել եմ ոչ ուրախ։ Ինչ համը շատ ցաներ պատճառով եմ եկել, բայց Արցախում ես տանն եմ։ Ես հանդիստ եմ։ Որովհետեւ Արցախը իր արժանապատվությունն է։ Ես հենց այդ հังստությունը, այն եկատիունն է, ունեղ, որ օրինակ դու կոնկրետ գիզակետում ես լինում այս ընդհանուր հետパターン-ի անշնչի, որը դու կարողանում ես այստեղ կոմաշկի վրա զգալ։ Արդյոք Արցախում դու ավելի հังից ես լինում, քան Երևանում։ Իհարկե։ Իհարկե հังից։ Ինչորтеп նույնիսկ ապահով եք։ Աշատ։ Որպես քաղաքացի, որպես մարդ, որպես անձ, որպես անհատականությունից զևավորվել եմ 88 թվականին։ Ահա։ Այսքան յիտասարդ, որ դուրս եկավ հարապարակ, որովհետև Արցախը պետք էր հասած արել։ ըհը արցախը պետք է անկախանար։ Չունենք ոչ կանոնավոր բանակ, ոչինչ չունենք, ունենք ոքի, ունենք նվիրում եւ ունենք սեր։ Մի օր իմ ընկերներից մեկը, որը փայլուն մարտական ուղի է անցել, եւ պատիվ ունեմ, որ ինքը հիմա ընկերն է, միածած լավ բան ասեց, ասեց, շուտ գիտես, ասեց 90-ականներին, որ ասեց դիրքերից իջնում էինք, իջնում էինք խաղակបាន ասաց։ Մեկելուն էինք այդպես բրիդելո այսպես կոչված ցանկերը ձերքներից մտնում էինք շուկա, փող ունեինք, բան ասումա։ Վերցնում էինք այնտեղում ասումա մարդիկ սիրում էին, բայց սեր կար, հայրենիք կար։ Որ կերակուն արեք։ Մենք գիտեինք, ինչի համար ենք ապրում այսօր։ Այսօր նյութի հետ աւիցում կած պատրաստ են սեփական երախայի կորուստը անգամ գործացել փող ավարտ փող աշխատելու համար արժեքները արժեքները փոխվել են et noch gar nicht das hat jetzt bitte ազատվել դեպքը ասեմ որ առասարակ ներքին քուրքը շատ ավելի վտանգավոր է քան կոնկրետ ծրագիրն որը գիտես որ ոք եւ իր հանդիպումը լինում է մարտական գործողությունների ժամանակ մարտադաշտում իսկそれք սրանք ապրում են քո գողքին ուրեմն սրանցից պետք է առաջինը հասարակային առաջին հերթին անպայման Ə, շատ լավ շուշան եւ գուզենային, ասենք, ձեր խոսքը կոնկրետ այն մարդկանց համար, ու այն մարդկանց մասին, ովքեր որոշել են ապրել Արցախում, որոշել են իրենց ապագան կապել Արցախի հետ, հաշվի առնելով այն ամենը, որ շատ հաճախակի այսօր ճամանային իրադարձություններ են տեղի ունենում, երբեմն ոչ մեᱨ օկտին, բայց այս ինչ որտեղ նաեւ հոգեբանական վատ ազդեցությունը չէ ունենում այն մարդկաց վրա, ովքեր ապրում են այս ձեր ասած, ես շատ լավ հասկանում եմ, որ վախնել է մարդու համար հատկապես ընտանիք ունեցող, զավակներ ունեցող մարդու համար։ Բայց դիտեք, աղը առաջին պատերազմը ինձ համար օրինակ էր, որ կանայք երեխաների հետ մնում էին, որովհետև որ քո տիկունքում կունտանիքն է դու բաումես կողը։ Ein bisschen bis Baumeskotuna։ Շատ շատ կարևոր բան է, և դա դրա փայլուն օրինակ են եղել արցախցիները, և շատ-շատ ընտանիքներ, որոնք որ ոչ մի վարքյան չենն ձեկել իրենց օջախը հիմա ուզում եմ ասել ես ձեր հարցին պատասխան չունեմ երկրորդ մասին հասկանալով նաև վախի գործոնը պատասխան չունեմ որովհետեւ ես ձևավորված եմ առաջին օրինակի հիման վրա ըհը եւ այդ հիսով ին պատասխանս սпарվում է մենք էլ հավատոս սպասենք որ այդ առաջին օրինակը չի ուշանա որից կլինի դե կարծում եմ կան այդ օրինակները նույնիսկ ես 44 օրյա պատերազմի ժամանակ այն մարդիկ, որոնք որ մնացին իրենց տանը։ Ես նա չուր եկեցին, ճիշտ է։ Ինչ որ նկողներ էին գթել եւ այլն բայց մնացին երկրում, մնացին իրենց հողի վրա։ Փարքոպատիվ այդ մարտկանց, այդ կանանց ծերերին փարքոպատիվ։ Հըհը։ եւ իրենք օրինակ են ինձ համար, ինչպես օրինակ են Ուկրաինայի տատիկը։ Օրինակ է իմ համար այդ տատիկը որին որantad օրինակեմ որպես բերում, հա որ ինչպես 1006 այդ հարցից։ Կիսասոված տատիկը, որտեվ արժնապատվություններ։ Մեր երկրից արժնապատվությունն է ինչ-որ միքի չհեռացել, այ դա պիտի վերադարձնել։ Արժնապատվությունը հենց վերադարձավ իր տեղը անցավ։ Լուխ դառնալու է։ Լուխ լավն է։ Ահա ինչ։ Սիրում եմ ձեր արցախյան bárbarը։ Yes. Միգուցե արդեն մեր հանդիպման վերջում barbarov խոսավ։ Ամալ կիքա։ Ամալ կա բայց։ Կարալոցիอัลցավ։ Մհմ։ Արիեր պտեսնենք Շուշանին արցա։ Лав, ինչպես պայմանավորվեցինք, ասում ենք մեր barbarov-ին el hipkarink տեսնանք շուշալին արցախում եւ ինչ ծրագրավ ինչ գործავونک շուշալին նորից տեսնան արցախում արդեն դի ծրագրեր կան կոնկրետ պլանավորած դե ծրագրեր կան որ process-ի մեջ են կոնկրետ հիմա մի գյուղում եմ աշխատում որտեղ ինձ համար առաջնայինն է որ չհայաթապ ֆիգյուրը դրա դե համար ես այնտեղ շատ լավ ծրագրեր եմ իրագործում հերթով աստված մեծ է աստված մեծ է եւ աստված մեր verchin huys-ը չի Աստված մեր միակ հույսն է։ Ոչ թե վերջին, այլ միակ հույսն է։ Հայ առաքելական եկեղեցու ղար որպես։ Ահա։ mm -hmm. Աստված մեր միակ հույսն է։ Ասում եմ ձեզ, մի երացեք Աստծոց։ Եվ մի երացեք հայրենիքը սիրելու գերագույն գաղափարից, դա խենթանալու բան է։ Եվ բردառնա պատվորեն աշխարհի որովև բեմի վրա կանգնած, որովև փողոցում կանգնած ասում եմ ես հայ եմ։ Եվ երբեք գլուխներդ չկախեք։ Շնորհակալություն շատ մեր հราวերդ ընդնելու համար։ Մեր հանդիպումը մոտենում է իր ավարտին։ Շնորհակալություն, որ այսօրվա Արավոտյան, ժամանակ դրամատրեցիկ եւ եղակ Արցախի հանրային ռադիոյում։ Սիրով ես ելեմ շնորհակալ հราวերի համար եւ միշտ պատրաստ։ Դե ընկերակամներ մենք մեր Շուշան Պետրոսյանի հետ խոսում էինք ամենակարևորը հայի արժեքների մասին, որոնք որ պետք է վերականգնել, որոնց վերականգնման ուղղությամբ ամենօրյա աշխատանք պետք է տալվի եւ կարծում եմ այստեղ յուրաքանչյուրս ունենք մեր կարևորագույն անելիքը Թե գոյ այսօր ծնված երեխան, թե գուս երկրի ամենատարեց երեխան։ Երեխաներ շատ պետք է ունենալ, շատ-շատ։ Հենց այս քիչ խոսքերով եկ ավարտենք ծնելիությունը թող բարձրանա, շատ երեխաներ ծնվեն, իսկ մենք սիրով այժմ եթերը շարունակելով կլսենք Շուշան Պետրոսյանի Շուշի ստեղծագործությունը։ Մնացեք Արցախի Հանրային ռադիոյի հետ։ Բարի լույս, Արցախ։ Բարի լույս։